իհարկե ունի որոշ խնդիրներ առողջական, բայց այն ամենայնիվ միշտ ամուր է եւ իր մտահոգությունները միայն եւ միայն կապված են Գյումրիի ղեկավարման եւ ընդհանուր առմամբ մեր քաղաքական երկրի ապագայի հետ, այսինքն բայց ես այս պահին այստեղ եմ իմ առաքելությունն է ձեզ փոխանցել որպես պաշտպան, որպես փաստաբանական խմբի անդամ, իր առողջության, կալանավորման պայմանների, ապօրինի կալանքի եւ ապօրինի այն մեղադրանքների վերաբերյալ ձեզ տրամադրել պարզաբանում, որովհետեւ շատ կարեւոր է, որպեսզի դուք իմանաք, դուք եք ընտրել միասնական ուժերով, ավագանու կողմից է ընտրվել պարոն Ղուկասյանը Գյումրու քաղաքապետ եւ նաև դուք որպես ավագանու անդամներ մտահոգ եք ձեր քաղաքապետի առողջական վիճակի եւ կալանքի պայմանների հետ կապված։ Ես ընդհանուր առմամբ ներկայացնեմ, ուրեմն պարոն Ղուկասյանը դուք լավ եք ճանաչում իրեն, ես ճանաչեցի իրեն այս պայմաններում, նա այն անձնավորությունն է, ով չի տրտնջում կամ բողոքում իր առողջական խնդիրներից, բայց քանի որ կալանքի քննության ժամանակ ես նաև որպես փաստաբան պետք է ծանոթանայի նրա առողջական վիճակի վերաբերյալ փաստաթղթերի հետ, ապա արձանագրեցի, որ այո, պարոն Ղուկասյանը ունի լուրջ առողջական խնդիրներ եւ այդ խնդիրները ներկայացվեցին նաև դատավորին, սակայն դատավորը այդ ամենին նայեց մատերի արանքով եւ արդարացի դատական ակտ չկայացրեց եւ պարոն Ղուկասյանին կալանավորեց 2 ամիս ժամկետով։ Հիմա այդ խնդիրների մասին ես տեղեկացրել էի նաեւ քրեակատարողական ծառայության պետին, անձնակազմին եւ պարբերաբար երբ ես այցելում էի պարոն Ղուկասյանին, հետեւյալն էր, որ ոչինչ ես կդիմանամ, ոչ մի խնդիր չկա, ես ամուր եմ եւ սա է եղել պատասխանը եւ անսպասելի ինձ հայտնեցին, որ պարոն Ղուկասյանի առողջական վիճակը կտրուկ վատացել է եւ այդ վատացումը նկատել են անձնակազմը, այսինքն քրեակատարողական եւ հենց անձնակազմը ինքն է հրավիրել շտաբ օգնության այդ ծառայությանը, ովքեր որ որոշում են կայացրել նրան հոսպիտալացնել Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Բժշկական կենտրոնը ցուցաբերել է առաջնային անհրաժեշտ բուժօգնությունը, որը եղել է նաև լուրջ միջամտություն։ Միջամտությունից հետո մի ամբողջ գիշեր անցկացվել, պարոն Ղուկասյանը անցկացրել է հիվանդանոցում, որից հետո անսպասելիորեն, կրկին անսպասելիորեն, առավոտը շուտ եկել են նրա հետևից մի խումբ քրեակատարողական ծառայության աշխատակիցներ եւ նրան հետ են տեղափոխել, այս անգամ ոչ թե շտաբ օգնության մեքենայով, այլ պայմաններում, անմարդկային պայմաններում տեղափոխել են կրկին Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ։ Ուրեմն ինձ բավականին երկար ժամանակ չէին տրամադրում տեղեկատվություն Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից նրա դուրսգրման պատմագրի վերաբերյալ, վերջ այնուամենայնիվ այդ տեղեկատվությունը տրամադրվեց եւ նշանակված է մշտական, այսինքն դինամիկ հսկողություն էնդոկրինոլոգի եւ կարդիոլոգի կողմից։ Այդ հաստատությունում, որտեղ պահվում է պարոն Ղուկասյանը, չկա ընդհանրապես բժիշկ, չեմ խոսում էնդոկրինոլոգի եւ կարդիոլոգի մասին, եւ նրա հիվանդությունները այնպիսին են, որ այդ դիտարկումը, մշտադիտարկումը անհրաժեշտ է, որպեսզի կայունացնեն նաեւ այդ պայմաններում, թե ինչպիսի դեղորայքն պետք է նշանակվի, այդ դեղորայքի ընդունումից է կախված նրա ապագա առողջական վիճակի լավացումը կամ վատացումը։ Կարող եմ ասել, որ նա դուրս է գրվել ոչ թե ամբողջությամբ ապակինված կամ առողջացած, այլ դուրս է գրվել այն պայմանում, որ առաջի բուժ օգնությունը, որը ծայրահեղ անհրաժեշտ է, նրան տրամադրել են եւ դուրս են գրել, բայց դուրս չի գրվել որպես առողջ անձնավորություն։ Հիմա սրանց հետո մենք կարող ենք անպայմանորեն արդեն իսկ գնահատել, որ պարոն Ղուկասյանի նկատմամբ տեղի է ունենում
բացառիկ անմարդկային վերաբերմունք, որը պայմանավորված է քաղաքական դրդապատճառներով։ Այլ կերպ մենք սա չենք կարող գնահատել։ Եվ արդեն մենք ունենք ամսի 6-ից սկսած, այսօր արդեն ամսի 11-ն է, օրեր շարունակ բուժ օգնության չտրամադրման բացառիկ մի դեպք, որը կարող է հանգեցնել մարդու առողջական վիճակի ավելի վատթարացմանը։ Սա այս մասով ես նաև ասեմ, որ այդ պայմաններում, որտեղ նա պահվում է, պայմանները նույնպես չեն համապատասխանում ստանդարտներին, այլ չեմ ասում, որ հիվանդ մարդու համար դրանք նախատեսված պայմաններ չեն, ոչ խուցը, ոչ խցակիցները, ոչ խցում այդ սանիտարահիգենիկ պայմանները, ոչ լուսավորությունը, բոլոր պայմանները այստեղ նույնպես խախտված են։ Եվ նաև նրան այդ զբոսանքի գնալը, զբոսանքի պայմանները, զբոսանքի տեղը մի փոքր կարելի ասել էլի խցային մի վայր է, շուրջ 20 քառակուսի մետր, պատերը փակված, միայն օդն է, այն էլ երկինքը դու տեսնում ես ոչ թե ազատ, այլ ցանցով պատված երկինք է։ Այսինքն սա այն անմարդկային պայմաններն են, որտեղ գտնվում է պարոն Ղուկասյանը։ Ես կարծում եմ նման անմարդկային պայմաններում է գտնվում նաև Սրբազան Միքայել Աջապահյանը, շատ եմ ցավում, բայց մենք նաև միջնորդություն ենք ներկայացրել, որպեսզի պարոն Ղուկասյանին փոխեին խուցը եւ նա փոխադրվեր Սրբազան Աջապահյանի խուց։ Մինչդեռ այս մեր խնդրանքը նույնպես մերժվել է եւ նաեւ հիմնարար իրավունքը, որը կապված է մարդու կրոնի դավանանքի խղճի ազատության հետ, այսինքն մասնակցել պատարագի, աղոթքի հատուկ տեղ ունենալը, դա նույնպես արդեն օրեր շարունակ, շուտով 1 ամիսը կլրանա, մերժվել է պարոն Ղուկասյանին։ Սա նույնպես կոպիտ մարդու իրավունքների խախտում է։ Հիմա անցնեմ այլ մյուս մասն էլ կապված է, օրինակ, ես որպես իրավաբան եմ ձեզ ներկայացնում, կա կալանավորում խափանամիջոց եւ կա խափանամիջոց կալանավորմանը այլընտրանքային խափանամիջոցներ։ Ընդհանուր առմամբ օրենքի կարգավորումները հետեւյալն են. Եթե անձի նկատմամբ պետք է ընտրվի խափանամիջոց, ինչ որ քրեական գործի վարույթի շրջանակներում, նախ կարելի է ընդհանրապես խափանամիջոց չընտրել, իսկ մեր դեպքում, պարոն Ղուկասյանի դեպքում ընդհանրապես որևիցե խափանամիջոցի անհրաժեշտություն չկար, իսկ եթե կա, պետք է սկսվի ամենանվազագույնից մինչև առավելագույնը, այսինքն ծայրահեղը, բացառիկը, դա կալանավորումն է։ Դատարանները պարտադիր պետք է քննարկեն այլընտրանքային խափանամիջոցների հարցը, արդյոք հնարավոր է թե ոչ, նոր որոշում կայացնեն կալանքի վերաբերյալ։ Մենք ունենք ամսի 21-ի դրությամբ, այսինքն 2025 թվականի հոկտեմբերի 21-ի օրով որոշումներ, երկու որոշում, մեկը կապված է կալանքը որպես խափանամիջոց ընտրելու վերաբերյալ դատարանի որոշմանը, այսինքն մեկը այդ որոշումն է սահմանել, մյուսն էլ նույն օրով այդ քննիչները, որը միջնորդությունը բերել էին դատարան, այդ նույն քննիչները եւ նաեւ հսկող դատախազը գործի նկատմամբ մեկ այլ որոշում են կայացրել այլընտրանքային խափանամիջոց կիրառելու վերաբերյալ, բացակայելու արգելք եւ պաշտոնավարման կասեցում։ Այսինքն կամ մեկը պետք է լինի, կամ այս մյուսը պետք է լինի, կամ պետք է լինի կալանավորում խափանամիջոց, կամ այլընտրանքային խափանամիջոցներ։ Երկուսը միասին Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը կարգավորում չի նախատեսում։ Այսինքն մեկը այս այլընտրանքայինը բացառում են կալանքը, կալանքը եթե կա չպետք է լինեն արդեն այլընտրանքայիններ։ Հիմա մենք ամսի 21-ից հոկտեմբերի, այսօր արդեն ամսի 11-ն է եւ հաշվի ենք առնում, որ 31 օր է հոկտեմբերը, հիմա հաշվարկ ենք անում, հստացի ամսի 21-ից հոկտեմբերի սկսած պարոն Ղուկասյանը ապօրինի գտնվում է կալանքի տակ։ Ինչու է ապօրինի գտնվում կալանքի տակ, որովհետև արկա է քաղաքական դրդապատճառ։
Քաղաքական դրդապատճառի մասին է ես ձեզ հայտնեմ, դա իհարկե դուք այստեղ անցկացրեցիք նախընտրական քարոզարշավ, նախընտրական քարոզարշավին ես հետևել եմ և այստեղ լինելով և նաև մամուլով Երևանից և ինչ եմ արձանագրել, նախընտրական քարոզարշավի ժամանակ ավագանու թեկնածուները, այդ թվում պարոն Ղուկասյանը, այդ թվում այլ թեկնածուներ, նրանց նկատմամբ սկսեցին ապօրինի ձերբակալություններ և նրանց նաև հարազատների նկատմամբ տեղի ունեցան ապօրինի ձերբակալություններ, այսինքն քաղաքական դրդապատճառը ակնառու է հենց ի սկզբանե նախընտրական շրջանից։ Հետո դա արդեն վերածվեց մեկ այլ հետապնդումների, որը մենք արդեն այսօր տեսնում ենք, ոմանք գտնվում են կալանավայրերում, մենք տեսնում ենք ավագանիների անդամներ կամ նախկին արդեն անդամներ, ովքեր որ գտնվում են ամսի 20-ից 21-ից արդեն իսկ կալանքի տակ, և մենք տեսնում ենք պարոն Ղուկասյանին կալանքի տակ։ Սա ոչ այլ ինչ է, քան քաղաքական բիրտ հետապնդում, ում նկատմամբ տեղական ինքնակառավարման մարմնի անդամների նկատմամբ։ Սա նույնիսկ սահմանադրական կարգի տապալում է, որովհետև Հայաստանի Հանրապետության երկրորդ մեծության քաղաքի ավագանու անդամների նկատմամբ, քաղաքապետի նկատմամբ, քաղաքային իշխանությունների նկատմամբ, անդամների նկատմամբ այսպիսի կալանավորումները աննախադեպ, իդեպ ասեմ, 1-2 օրվա մեջ շուրջ 50 մարդ կալանավորելը, ես հիմա սա համեմատում եմ, օրինակ, մարտի 1-ի դեպքերից հետո տեղի ունեցած կալանավորումներին, որովհետև մարտի 1-ից հետո էր այսպիսի մեծ քանակով մի քանի օրերի ընթացքում կալանավայրերը համալրվեցին հանիրավի բանտարկյալներով, ովքեր դարձան քաղբանտարկյալներ։ Հիմա նույնը տեղի է ունենում շատ կարևոր մեծ նշանակություն ունեցող քաղաքում, որը ունի ընտրված, օրինական կարգով ընտրված քաղաքային իշխանություն, որի ընտրությունները որևիցե կերպ նույնիսկ դատական կարգով չեն դարձել, այսինքն կասկածի առարկա, այսինքն նույնիսկ մի հայց չի ներկայացվել, որ ընտրությունները չեն եղել օրինական։ Այսինքն մենք գործ ունենք հիմա դասական, քաղաքական հալածյալների և քաղաքական հետապնդումների հետ, որը նախաձեռնվել է Հայաստանի Հանրապետությունում գործադիր իշխանության ղեկավարի կողմից, ինչու եմ ես սա ասում, սա նույնպես հաստատված է, որովհետև հոկտեմբերի 1-ին 2025 թվականին Ազգային ժողովի ամբիոնում հնչեց հետևյալ միտքը, հետևյալ կոչը բռնության, որ պարոն Վարդան Ղուկասյանին պետք է դուրս շպրտի քաղաքական և հանրային կյանքից։ Այսինքն այս կոչից հետո անմիջապես տեղի ունեցան այս վայրակ գործողությունները, իրադարձությունները, որոնք վերեցին ոչ միայն պարոն Ղուկասյանի կալանավորմանը, այլ բազմաթիվ ընդդիմադիր ավագանիների կալանավորմանը։ Սա ուղղակի անթույլատրելի է և այս մասին մենք իհարկե բողոքները մեր հղել ենք տարբեր միջազգային կառույցներին, այդ թվում նաև այստեղի իրավապահ մարմիններին, այս պահին դեռ չունենք արձանագրված դրական արդյունքներ, բայց այնուամենայնիվ ես հավատացած եմ, որ դա լինելու է և բոլոր նրանք, ովքեր որ այս ամենը ապօրինի նախաձեռնել են, նրանք բոլորը կանչվելու են պատասխանատվության և դա ուշ չի լինելու։ Մենք դա կտեսնենք և այդ օրը անպայման մենք միասին, չեմ ասում կտոնենք, բայց այնուամենայնիվ մենք միասին այդ օրը ականատեսը կլինենք, թե ինչպես են պատասխանատվության կանչվելու այդ բոլոր մարդիկ, ովքեր այս ապօրինությունները նախաձեռնել են։ Եկեք չմոռանանք, որ Գյումրին և Փարաքարը նույն օրը ընտրեց ընդդիմադիր ղեկավարներ, այսինքն նույն օրը։ Եվ մենք զգուշավոր ենք նաև այս պարագայում, որովհետև մենք ունենք արդեն հաշվեհարդար կյանքին զրկմամբ Փարաքարի քաղաքապետ, որը սպանվեց, և ունենք հաշվեհարդար Գյումրիի ավագանու և քաղաքապետի նկատմամբ,
ովքեր որ այսօր գտնվում են բանտերում եւ ունենք բացի այդ Գյումրիի քաղաքապետարանի նկատմամբ զորքի դիմակավորված եւ ոստիկանական զորքի հարձակում եւ Գյումրիի քաղաքապետարանի գույքի փչացնում, ոչնչացնում, այսինքն պատճառված վնաս նաեւ գույքային տեսքով, որը տեղի ունեցավ Գյումրիի քաղաքապետարանում։ Իդեպ ձեզ ասեմ, իմ հարցումների հիման վրա, ես ձեզ տեղեկացնում եմ, որ այս օպերացիան ամսի 20-ի, երբ հարձակվեցին Գյումրիի քաղաքապետարանի վրա, դա նախապես մշակված օպերացիա է եղել, որովհետև ինչպես է դա մշակվել։ Ուրեմն Գյումրիի քաղաքապետին սկսել են գաղտնալսել, այսինքն նրա նկատմամբ դատական ակտ է կայացվել գաղտնալսումների օպերատիվ հետախուզական միջոցառումների անմիջապես հետո, երբ նա ընտրվել է քաղաքապետ, այսինքն ապրիլի 28-ին դատական ակտ են կայացրել, որի մասին մենք իմանում ենք վերջերս, որ պետք է ամբողջությամբ գաղտնալսեն, իդեպ ես սա ասում եմ նրա համար, որպեսզի մեր բոլոր ավագանի անդամները չվախենան իհարկե, երբեք չվախենակ որևիցե մեկի շանտաժից, բայց այնուամենայնիվ ես չեմ բացառում, որ ձեր նկատմամբ է կարող է լինել նման ակտեր, իմ նկատմամբ էլ, որովհետև այդ ակտերը չեն ընդունվել օրենքով սահմանված կարգով, բայց նրանք ունեցել են մուտք դեպի ձեր անձնական կյանքը եւ դեպի ձեր ընտանեկան կյանքը։ Ուրեմն այդ որոշմամբ նախատեսվել էր ոչ միայն գաղտնալսել օրինակ աշխատավայրը կամ այստեղ միջանցքները, այլ նաեւ նախատեսվել էր գաղտնալսել պարոն Ղուկասյանի բնակարանը, որտեղ նա ապրում է իր ընտանիքի անդամների հետ։ Սա շատ վտանգավոր երևույթ է ընդհանուր առմամբ մեր հանրապետությունում եւ մեր քաղաքացիների նկատմամբ։ Իհարկե այսօրվա տեխնիկական պայմաններում բոլորին կարող են առանց այդ դատական ակտի լսել, բայց այնուամենայնիվ երբ պետությունը մուտք է գործում այդ տարածք, դա պետք է լինի բացառիկ պայմաններում, իսկ մենք չունենք այդ բացառիկ պայմանները, բայց ունենք պետության կողմից հրահանգում մտնել նաեւ անձնական կյանք եւ ընտանեկան կյանք։ Թեպետ որևիցե մեկի չեմ կասկածում ընտանեկան կյանքում ինչ-որ եսի միջեր լինեն, որ հետաքրքրեն այդ մարդկանց, բայց այնուամենայնիվ իրենց այդ բարոյական կերպարի մասին, ոչ բարոյական կերպ, անբարո կերպարի մասին եմ ես հիմա ասում։ Հիմա մեր վաղեմության մասին եկան ուրեմն ամսի 20-ին։ Դուք պատկերացրեք Երևանից բերել են ոստիկանական ուժեր։ Մինչև Երևանից ոստիկանական ուժերը գային հասնեին Գյումրի, նրանք արդեն առավոտը ժամը 6-7-ի սահմաններում, առավոտ լուսադեմին եղել են Գյումրիի մատույցներում այդ զորքը։ Այսինքն պատրաստվել են եւ 10-ին ժամը մոտավորապես Գյումրի քաղաքում սկսել են այդ իրենց ապօրինի, այսպես կոչված, չգիտեմ, Գյումրիի քաղաքապետին կամ Գյումրիի քաղաքացիներին ահաբեկելու օպերացիան են սկսել եւ սա ակնհայտ է, որովհետեւ իրենց ուրեմն ես նաեւ քրեական դատավարության այս կարգավորումներից մեջ բերեմ պարոն Ղուկասյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու որոշումը կայացվել է ամսի 20-ին։ Ամսի 20-ին, այսինքն այդ դատախազը, որը այդ որոշումը որ կայացրել է, այդ դատախազը պետք է առավոտը աշխատանքային ժամը 9-ին գոնե առնվազն գար աշխատանքի այդ որոշումը կայացնել, բայց արդեն ժամը 6-ից 7-ից այստեղ արդեն ձեր քաղաքի մատույցներում ոստիկանական, չգիտեմ, ԱԱԾ-ական մասկաներով, հագուստներով զորքեր են կուտակել։ Եվ սա նույնպես ընդգծում է իրենց քաղաքական պատվերը, որի անհրաժեշտությունը բացարձակ չկա, եւ ասեմ ձեզ դրա համար նախապես 2 օր առաջ էր հոկտեմբերի 18-ին այդ հակակոռուպցիոն կոմիտեն, որը կոռուպցիան մեր երկրում ծաղկում է բոլոր հատկապես բարձրաստիճան պաշտոնյաների շրջանակում եւ այլ վայրերում, որ կոռուպցիան ծաղկում է, այդ կոռուպցիաներներով չեն զբաղվում, բայց ստեղծում են 21 հոգանոց ամսի 18-ին հոկտեմբերի քննչական խումբ, որպեսզի կատարեն ամսի 20-ին, այստեղ այս գյումրեցիների
ահաբեկչության օպերացիան։ 21 հոգի քննիչ են ներգրավում, այդ թվում բերում են այլ տեղերից քննիչներ, որովհետև երևի չի հերիքում իրենց այդ քննչական խումբը, եւ փորձում են այս գրեհիկ փնթի անգրագետ այս քրական գործը կարել պարոն Ղուկասյանի նկատմամբ։ Այն ինչ որ իրենք հրապարակել են այդ ձայնագրությունը, որը խշշոց է, չես հասկանում, դա ինչ է, ով է այդտեղ խոսում, ինչ ձև են դա կազմել այդ ձայնագրությունը, ինչպիսի արհեստական բանականություն են օգտագործել, ում ձայն են օգտագործել, որտեղից են ինչ կտրել։ Ես ես ասեմ հիմա դատարանում մենք չենք լսել, ոչ դատավորն է լսել, որևիցե մի ձայնագրություն։ Դատարանում չի ներկայացվել որևիցե մի ձայնագրություն ապացույց, որը կարող է հիմնավորել այն հիմնավոր կասկած հասկացությունը, որը անհրաժեշտ է մարդուն կալանավորելու կամ նրա նկատմամբ խափանման միջոց կիրառելու համար։ Մենք չունենք ոչ մի ապացուցողական հիմք։ Որևիցե մեկը չի եկել ասել, որ պարոն Ղուկասյանը իրենից ինչ-որ մի բան է պահանջել, ինքն է ինչ-որ մի բան է ասել։ Նման ցուցմունք նույնպես գոյություն չունի։ Այսինքն, այդ ինչ-որ մեղսագրվում է, այդ ինչ-որ փորձում են կպցնել, դրանք հասկացան, որ այս մասով հնարավորություն չունեն, մեկ է մի քանի օր անց, ամսի 24-ին, հոկտեմբերի, բերում են մի հատ այլ հիմարություն, երբ նա հայտարարություններով հանդես է եկել, սեպտեմբեր ամսին, գտել են, որ դրանք ինքնիշխանության դեմ հայտարարություններ են կոչեր են, և այդ մասով են բերել մեղադրանք։ Հիմա լավ, այդ հակակոռուպցիոն կոմիտե կամ այլ քննիչներ, քննչական կոմիտեի քննիչներ, լավ, եթե սեպտեմբերին պարոն Ղուկասյանը ելույթ էր ունեցել, այդ ելույթն եք դուք հիշատակում, ուրիշ ապացույց է տեղ չունեն։ Լավ, դե սեպտեմբերին, ինչու չեք նախաձեռնել քրեական վարույթ։ Այսինքն, այստեղ էլ է ակնհայտ դառնում, որ նաև բերել են, որպեսզի կպցնեն, որը ծանրակշիռ դարձնեն իրենց կողմից իբրև թե այս ապօրինի քրեական հետապնդումը։ Սա այս գործի էությունից կապված ես ձեզ որոշ տեղեկատվություն փորձեցի փոխանցել։ Հիմա եթե ունեք հարցեր կխնդրեմ հղեք հարցերը, ես հարցերի միջոցով ձեզ ավելի Տիկին Փոստանջան, բարեցես։ Եթե ձայնագրություն չկա, ինչի վրա, այսինքն չի ներկայացվել, կարող է կա, կարող է չկա, կարող է հաստական բանականություն եղել։ Ինչի վրա է հիմնվել դատարանը այդ որոշումը կայացնելու, ես ուզում եմ ներկայացնել, որ մարդկանց էլ պարզ լինի։ Եթե մեզ համացանցում ներկայացվում է ինչ-որ բաներ, որոնք իբր հիմք են հանդիսանում, որ տեղի ունենան այդ մասսայական ձերբակալությունները, ես ուզում եմ հերթական անգամ շեշտել, փաստ է, որ մեր համաքաղաքացիներից շուրջ 50 հոգի մարդ այս պահի դրությամբ կալանավորված է, շուրջ 50 գյումրեցի կալանավորված է, ու այդ բոլոր հոդվածները, որ բոլորին գրեթե նույն հոդվածներով կալանավորել են, իրապես իշխանական ճնշումը բնութագրելու համար շատ մեծ երևակայություն է պետք ունենալ, որպեսզի այն ձևակերպում գտնել։ Հիմա խնդրում եմ, ասեք, ինչով է առաջնորդվել դատարանը, եթե ձայնագրություն ձեզ ցույց չեն տվել, ամբողջական ձայնագրություն ձեզ ցույց չեն տվել, որովհետև այդ տեխնոլոգիաներից կներեք անհամեստությանս համար ես բավականին տեղյակ եմ, կամ ձեզ շատ երկար ձայնագրություն, այդտեղ պետք է ցույց տային, որպեսզի պարզ լիներ, թե որտեղից է սկսվում խոսակցությունը եւ որտեղ է վերջանում։ Կամ եթե ընդհանրապես բանց չեն ցուցադրել կամ չեն դրել, որ դուք լսեք, ինչով է դատարանը առաջնորդվել։ Ուրեմն, տեսեք, միանշանակ որևիցե ձայնագրություն դատարանին չի ներկայացվել։ Մենք միջնորդել ենք բերեք այդ ամբողջ ձայնագրությունները։ Այդ միջնորդությունը նույնիսկ դատարանը ասեց մենք կընդմիջենք նիստը, գնացեք բերեք, ես տեխնիկական պայմանները կապահովեմ, մենք կլսենք այդ ձայնագրությունները։ Իրենք մերժել են։ Այսինքն քննիչները ասել են ոչ, մենք չենք կարող տրամադրել ձայնագրություն։ Հիմա հաջորդը այդ ինչ որ կատարվել է,
այսինքն ենթադրաբար, ես չգիտեմ ինչ ձայնագրություններից, ինչ են անում, ես նաև պրակտիկան ասեմ, սա միայն պարոն Ղուկասյանի դեպքով չէ, կարող է լինել տարբեր մարդկանց դեպքով, ամիսներ շարունակ գաղտնալսեն, այդ գաղտնալսումից իրենք վերցնեն այն, ինչ որ իրենց պետք է, վերացական նույնիսկ բառեր, և դրանք սկսել իրենք մեկնաբանել, սղագրեն թղթին տան, և այդ թուղթը ներկայացնեն դատարանին, որպես ապացույց։ Այդ դրանով է դատարանը առաջնորդվել։ Այդ հակակոռուպցիոն դատարանի դատավորը առաջնորդվել է այդ սղագրություններով, որը հլը հարց է, եղել է նման սղագրություն, խոսակցություն, եղել է արդյոք թե ոչ։ Դատարանը որևիցե ձայնագրություն չի լսել։ Մենք պահանջել ենք բերեք այդ ձայնագրությունները, մեզ մերժել են։ Իսկ դատավորը հիմք է ընդունել այդ թղթերը, որը այսինքն դուք պատկերացրեք, մենք կարող ենք շատ բաներ խոսել, մենք հիմա էլ կարող ենք շատ բաներ խոսել և իրենք վերցնեն, կտոր, կպցնեն իրար և հետո այդ թղթին տան, մենք չենք լսում ինչ է այդ խոսակցությունը, թղթին տան ու մեկնաբանեն, որ գիտեք ինչ, այս մեկնաբանությունը իր մեջ հանցակազմ էր պարունակում, այսպես են անում, ոչ միայն պարոն Ղուկասյանի դեպքով, այսօր քննչական մարմինները հենց այսպես էլ աշխատում են, գնում են դատարան, ոչ բարեխիղճ դատավորները, կներեք, այդ բառի համար միգուցե լավ բառ չէ, բայց պետք է ցիտեմ դասականին, վնգստացող դատավորները տալիս են այդ դատական ակտերը, տալիս են և գնում են բոլորին լսում են, ձայնագրում են, հետո մեջբերում են դրանցից անում, հետո այդ մեջբերումով սկսում են մարդկանց նկատմամբ հանրային քրեական հետապնդում և տանում են փակում են կալանավայրերում։ Կալանավայրերը այսօր ծպծպում են կալանավորներով և բացի այդ, կալանավորների ամենակարևոր իրավունքը առողջության պահպանման դա հնարավոր չի իրականացնել, որովհետև բոլոր բուժ ծառայությունները նախ իրենից մեծ արժեք են ներկայացնում և այդ հիվանդ մարդիկ մենք արդեն 50-ից ավել ոչ միայն ունենք այսօրվա դրությամբ ավելացած կալանավորներ հանիրավի, այլ 50-ից ավել արդեն կալանավոր ունենք այս տարվա մեջ, ովքեր մահացել են կալանավայրում։ Այսինքն մարդկանց տանում են, նաև սպանում են։ Մարդիկ կան, որ ընդհանրապես իրենց առողջության հետ կապված չպիտի գտնվեն կալանավայրում։ Օրինակ պարոն Ղուկասյանը, ես հիմա նայում եմ այս իր բժշկական փաստաթղթերին, այդ թվում վերջին հետազոտությանը, որը տվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը, շնորհակալություն եմ հայտնում այդ կենտրոնին, որովհետև առաջի բուժօգնությունը այնուամենայնիվ տրամադրել են, այդ իրենց տված նույնիսկ տեղեկանքներով ես հասկանում եմ, որ պարոն Ղուկասյանի նաև հիվանդությունները անհամատեղելի են կառավարության համապատասխան որոշման սահմանված հիվանդությունների հետ, ցանկի հետ։ Եվ բայց, որպեսզի դու ապացուցես, որ դա անհամատեղելի է, մարդկանցից գնում են այնքան ահռելի ջանքեր, դիմում ենք Մարդու իրավունքների եվրոպական դատարան, որպեսզի հրատապ միջոց կիրառի, վերջերս ես դիմեցի իմ այլ պաշտպանյալի համար, 2 ամիս տևեց, այստեղից Կարեն Անդրեասյանը ինչ-որ փաստաթղթեր է ուղարկում, ստեղծում են փաստաթղթեր, նոր ստացել եմ Կամո Մանուկյանից, ով բժիշկ է, ով նաև ղեկավարում է քրեակատարողական այդ հիմնարկների ՊՕԱԿ-ը, բժշկական, Կամո Մանուկյանը ինձ նոր պատասխանում է, որ ձեր պաշտպանյալը արդեն առողջական վիճակի հետ կապված, նոր է, մի շաբաթ է պաշտպանյալս արդեն ազատվել է, ինքը նոր է ինձ պատասխանում, որ նա ազատվել է։ Դուք պատկերացնում եք, այսինքն մենք ինչ հաղորդակցություն ունենք պետական կարևոր մարմինների հետ, ովքեր պատասխանատու են կալանքի տակ գտնվող մարդու առողջության համար։ Անկախ նրանից այդ մարդը ով է, դա մեզ բացարձակ չպետք է հուզի։ Տվյալ դեպքում այո պետք է հուզի, որովհետև պարոն Ղուկասյանը ներկայացնում է նաև ամբողջ Գյումրին, ինքը չի ներկայացնում միայն ընդդիմությանը, ներկայացնում է ամբողջ Գյումրին, ես չգիտեմ այստեղ ԿՊ-ից մարդիկ կան թե չկան, բայց իրենց էլ է ներկայացնում, այդ թվում նաև Տիկին Էմա Պալյանի ընտանիքին է ներկայացնում և ինքը բոլորի քաղաքապետն է, հետևաբար մենք բոլորս նաև այդ իմաստով շահագրգռված ենք, որ տեղի չունենա քաղաքական հետապնդում։ Այսինքն մի քանի մակարդակներով են մեր իրավունքները ոտնահարում, և որպես քաղաքացի, և որպես անձ, և որպես ընտրված ղեկավար, իրենք ուզում են ամբողջը կազմալուծեն։
Հիմա իրենց այս գործողությունները, այս ահաբեկչական ակտը ամսի 20-ի, հենց դրան էլ ուղղված է եղել։ Եթե բավարար է ձեզ իմ պատասխանը, խնդրեմ, եթե ունեք էլի հարցեր։ Այլ հարցեր։ Տիկին Փոստանջյան, դուք ձեր խոսքում մի քանի անգամ նշեցիք, բայց ես կուզենայի նորից եւս մեկ անգամ ավելի հստակ լսել ձեզանից կոնկրետ պատասխան։ 2012 թվականի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը բանաձևով սահմանեց քաղբանդարկյալ հասկացությունը։ Դուք ինչպես եք կարծում, Վարդան Ղուկասյանը այս պարագայում քաղբանդարկյալ է թե ոչ։ Պարոն Ղուկասյանը միանշանակ այդ բանաձևի մի քանի կետերով է քաղբանդարկյալ, ոչ թե միայն մի կետով։ Ակնհայտորեն այսօր մենք արձանագրում ենք, որ պարոն Վարդան Ղուկասյանը հենց այդ բանաձևման ներքո ստացել է, ցավում եմ, բայց քաղաքական վատակյալի կարգավիճակ։ Ստե երկրորդ կարծիքը չկա, եւ այդ բանաձևը երբ մշակվել է եւ ներկայացվել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովին, դա մշակել են լուրջ մասնագետներ եւ այդ լրջությունը առկա էր նաեւ 10 քանի տարի առաջ եւ տարիներ շարունակ այդ լրջությունը եղել է կապված Հայաստանի Հանրապետությունում քաղաքական հավատալների հետ եւ շատ ցավալի է որ մենք այսօր բախվել ենք այդպիսի իրավիճակի հետ որ քաղաքական դրդապատճառներով Գյումրիի ընտրված քաղաքապետը, միասնական քաղաքապետը, տարբեր քաղաքական խմբերի կողմից ընտրված քաղաքապետը այսօր գտնվում է բանտախցում, այն էլ անմարդկային պայմաններում։ Գիտեք, ինքը այն անձն է, որ երբևիցե չդժգոհեց, ոչինչ չի դժգոհել, ասել է ամեն ինչ մարդու համար է, տղամարդու համար է, բայց դա չի նշանակում, որ նրա իրավունքները պետք է խախտված լինեն, եւ դա չի նշանակում, որ մենք պետք է լռենք եւ այդ մասին չխոսենք, չբարձրաձայնենք եւ չպահանջենք եւ պահանջենք նաեւ պատիժներ բոլոր նրանց համար, ովքեր այս ապօրինությունը նախաձեռնել են։ Երբ Տիկին Փոստանջյան այս հարցի շարունակությունն է ուզում, Գյումրու քաղաքապետարանը քննարկում է այս պահին էլ կառավարությանը թաթի տալու հարցը։ Ինչ կարծիք ունեք, այդ քննարկումը կարող է թերթապատճառ դառնալ Վարդան Ղուկասյանին կալանավորելու համար։ Միանշանակ, տեսեք, ընդհանուր առմամբ այդ բռնապետությունները, որ ձևավորվել են նախինում էր, որ եղել են, որը քանդվել է, որ որոշել են հանրությունները հիմնադրել ժողովրդավար համակարգ, այսինքն իշխանությունների իրական տարանջատման, փոխզսկումների մեխանիզմ կիրառել, ունենան տեղական ինքնակառավարում, որը շատ կարևոր է ժողովրդավար պետության համար, իսկ այդ մեր տեղական ինքնակառավարումը իհարկե չի կարող չլինել առանց բյուջեի, մինչդեռ այստեղ մենք ոչ միայն տեսնում ենք մեկ անձի ձեռքում կուտակված գրեթե ամբողջ իշխանությունների բոլոր թևերը, այդ թվում նաև մեր պետական բյուջեն։ Ես գիտեմ, որ Գյումրիից հավաքագրվում է շուրջ 85 միլիարդ դրամ, բայց Գյումրիին հետ են մասահանում են անում այդ 85 միլիարդ դրամից, ընդհանրապես 4 միլիարդ 5 միլիարդ դրամ։ Այսինքն ձեզ ոչ միայն այլ կերպ են փորձում նվաստացնել, այլ նաև ձեզ թուրքական հարկահանություն են անում, այլ կերպ սա չեն կարող բացատրել։ Իդեպ այդ թուրքական բառը, որ մենք օգտագործում ենք, եկեք այսպես ընդունենք, որ ոչ թե թուրք ազգության մենք դա ընկալում, որովհետև թուրք ազգություն գոյություն չունի։ Ամեն մեկին, որ ընդ գենետիկ անալիզ անեն, հələ հարց է նա ինչ գեներ կունենա։ Թուրքը դա այդ հենց կողոպտիչն է, այդ հարստահարողն է, այդ Երևանից զորք բերողն է, որ ձեզ կոտորեն, ջարդեն, քաղաքապետարանը ջարդեն, այսինքն գույք փչացնեն, այդ թուրքը դա է, որը մեր պապերը տեսել են, եւ որը մենք տեսանք նաեւ վերջերս շուրջ 5 տարի առաջ, որ կոտորեցին մեր երեխաներին պայմանավորված պատերազմով։ Հիմա թուրքը դա է, սա նույն գաղափարի մեջ է մտնում։
ինչ է նշանակում 85 միլիարդ դրամ ես ձեզանից ստանում եմ եւ որոշում եմ կայացնում 4 միլիարդ դրամ կամ 5 միլիարդ դրամ ձեզ հետ տալ կամ չտալ, կամ դուք պետք է գաք ինձանից խնդրեք, կամ դուք պետք է իմ հնազանդ ծառաները լինեք, որ ես որոշում կայացնեմ ձեզ գումար տալ, թե չտալ։ Եվ իհարկե այդ նաև ձեր մտադրությունը, պարոն Ղուկասյանի մտադրությունը, նաև ավականու մտադրությունը, ես տեղյակ եմ, որ քննարկում եք անցկացրել, նաև այստեղ այդ հարցի վերաբերյալ լուրջ քննարկումներ են եղել, նաև այո, դա ինչու՞ չէ, որովհետև նման բան մեր 30-ամյա պատմության մեջ չի եղել, որ համայնքի ղեկավարը, տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացուցիչները դրսևորեն այսպիսի անկախ վարքագիծ եւ ասեն մեր գումարները մեզ տվեք, մեր աշխատած գումարը, մեր քրտինքով ձեռք բերված գումարը դուք պարտավոր եք մեզ հետ տալ կամ պարտավոր եք այդ հարկման մեխանիզմը փոխել։ Նման բան չի եղել մեր պատմության մեջ։ Սա նույնպես այդ ժողովրդավարության կարևոր տարրերից մեկն է։ Բոլոր զարգացած պետություններում սա թալան չկա տեղական բյուջեի, որ տեղական բյուջեն ամբողջությամբ չի գնում կենտրոնական բյուջե, որտեղ այնտեղ ինչ որ մեկը որոշի ձեզ ինչ փոխանցի կամ ինչ մաս անի կամ չանի։ Բոլոր երկրները, որը տեսնում ենք մենք բարեկեցիկ են ապրում, նրանք են տնօրինում իրենց աշխատած վաստակած գումարները։ Հիմնական մասը, այո, մենք պատրաստ ենք մեր պաշտպանությանը գումար փոխանցել, առողջապահությանը, սոցիալական ծրագրերին, բայց դա դեռ չի նշանակում, որ դու ամբողջ գումարը պետք է տանես այնտեղ մի կենտրոն, Հայաստանի Հանրապետության հրապարակում գործող շենքում դու որոշես, ում ինչ գումար պետք է փոխանցել եւ քո մտերիմներին 10 չգիտեմ միլիոններով պարգևավճարներ կամ աշխատավարձներ կամ ամիսը մեկ կամ չգիտեմ ինչքան ժամանակը մեկ են փոխես թանկարժեք մեքենաները սպասարկումը փոխես քո մեքենաների, քո գույքի կամ դու գտնվես մեր հաշվին ինչ որ կոնդի ամառանոցում ձեր հաշվին Գյումրի այդ որ 85 միլիարդը տանում այդ նաև ձեր հաշվին է այնտեղ այդ ամառանոցը օգտագործվում կամ ձեր հաշվին են վարձակալում կամ չգիտեմ գնում ինչ որ ինքնաթիռների ուղևորություններ գնում ման գալիս հաճույքներ ստանում նաև ձեր հաշվին են ստանում այդ մազերի հարդարում կամ հագուստի եւ այլն որ նայում են կառավարության ծախսերի մեջ մենք դա ենք տեսնում այսինքն ակնհայտ է որ այստեղ բազմաշերտ գործողություն է արվել եւ ձեր կողմից այդ չհնազանդությունն է նաև այսօր այս նույն 50 հոգի ավականի Գյումրիի քաղաքապետարանի աշխատակիցներ կամ գյումրեցիներ ինչ են արել իդեպ ասեմ չունենք մեկ վիրավոր ոստիկան այսինքն եթե իրենք ասում են զանգվածային անկարգություններ են եղել դե մի ցույց տվեք ով է դուժել մի ցույց տվեք մի ոստիկան որի ձեռքը կամ մատը քերծվել է ոչ մեկ չի տուժել այսինքն տուժող չկան մենք ենք տուժել Գյումրիի քաղաքապետարանն է տուժել ես տեսել եմ որ կանայք ձեռքերն են վիրավորված եղել ես շրջել եմ քաղաքում եւ հարցրել եմ քաղաքացիներին անկախ նրանից ով ինչ քաղաքական չգիտեմ ծրագրերն է հետևում եւ այլն բոլորը ուղղակի բացասական են արտահայտվել այդ հարձակման վրա